Martun amar medatzelu. Yemcik tapelu. İr hokevor apunlelu aznavazman amar. Ուրեմն բակը ինքնապաշտպանության օկտավե դեպքերից արիք մնի։ Չեն կրնար բակին բարերարժեքը դեսնել, եթե չփորձենք ճաշակել անոր թարդությունը, որ իրականության մեջ քաղցրություն մնի։ Մարդ պետք է իմաստություն և քաղցրություն ունենա։ Հրաժարելու այնպիսի արակներեն և մանամանդ փորձ է թրական գործեր կատարել։ Եվ երբեմն գարժե մարդ, որ ինքսինքին զրկանք պատճառել, նեղություն պատճառել, որովհետև կամավոր ես գրված զրկանքը ըսկիզբն է երջանկության։ Եվ դակավին մեզ բախը քիզաքսոնրաբիր կնշանակե քորձնականը մեզ իմաստավորել փարիք, փարիք։ Եվ ծառայքին է մանցանել։ Մարդիկ հաճախ ուրիշին ցավը փակնելով, ուրիշներուն նեղությունը բացեցնելով երջանկությունը պատճառել։ Մաստավոր առաջ շրջանին հավատացյալներ չանալ հիվանդանոսներ այցել են, ձերանոսներ այցել են, մտածել մեզ մեր մեդարդերու մասին, մեզ մեր անոն որոն կարիք ունին, միտական կարիք ունին, ինչպես այսօր տերայն այդարարեց։ Եվ պարեսիրական աշկային հարոգուտ հաստատության մեջ ծարայություն մանցանել։ Աղկատության ողի մծ ասողոտա։ Աղկատներուն ողտագարը լա։ Մեր խոսկո թարիքն է ծարայություններ մանցանել։ Այնապես գերագուրներ են հրաժարիլը պավական չէ, եթե երբեք անդարդներ կմնան մեր պարույական գյանքի մեջ, պարույական բարդականքներու մեջ։ Այսուշ պարիքները պարյական պարտականություն է, պետ չունի գսպասելու մեզ բաղկի, բայց եթե զանցարով կտնված է։ Ուրեմն բաղկը, որ սահմանված է հավատացյալներուն, ինչ որ չեն գրծածնել այդ շրջանին գարենտանել մաստալու այդ շրջանի մեջ։ Եվ դուք գիտեք, մեզ բաղկին կհաջորդե քրիստոնեական ամենամեծ տոնը, մեր քրքչին հանության տոնը։ Եվ մենք զատիկը չենք գնա արժանավորապես, օգտակարապես տոնել առանց հոգևոր պատրաստության։ Անոր համար հավատացյալներ գրամիրվին մեզ բաքի շրջանին, ողջունելու հոգևոր մատուրշտյան Քրիստոսի հանության ավետիսը։ Վերապարծումից են գնար ելնել առանց նեղություն արդեն, կամաց կամաքի մի պարսանակ վերանկական, մինչը որ մարդը հասնեն վերանկական, անիկա հոգեկան մեծ կողնակության, թե գրանքի արդարը սկացումով պիտի վայելել նրան գեղեցկությունը և մաքրությունը, և նորոգված հոգիով պիտի ընդունի հարության փրկիչը։ Այն ժամանակը լազատիկի իրական զարանք, անձնական զարանք, հոգի պայծառագերություն, կենդանալար հոգություն։ Հետևաբար սիրելի փակելով իմ խոսքս, մեզ բաղ շրջանին երեք գլխավոր բարդական ձևներ, երեք գլխավոր։ Առաջինը աղոթել, առանձնապես և հավատապար։ Երկրորդը բակ բռնել ինքնազրկումի զգացումով,
Եվ երրորդ հարիքն է ծառայություններ պատասխանելով